Ընտրություններ են։ Խորհրդարանական, պատգամավորական աթոռների համար, գաղափարական պայքար, ծրագրերի շուրջ բանավեճեր, պետք է լիներ։ Ու կա, բայց ոչ բոլորի համար։ Հրապարակները լցվել են 5 տարի խորհրդարանում ձայն չհանած ու կոճակ սխմած պատգամավորներով, լավ տղերքով, ձայն գնելով։ Դռնե դուր ընկած հանուն իրենց նախկին կեղծարարությունների մաշված ցուցակները։ Ու փող, շատ փող։ Սակագին են բարձրացնում 20, 30, 40, 50,000 հաշվարկ է գնում։ 50,000 դրամ 5 տարվա դիմաց, 50,000 բաժանած 5 տարվա 1825 օր, ձայնն արժե օրական 27 դրամ 40 լումա։ Ինչի դիմաց? Ձեզ ղեկավարելու, Հայաստանը զարգացնելու, մեր հայրենիքի անկախության երաշխավոր լինելու համար? Երբեք։ Ով ընտրակաշարք չի վերցնում, ձայնը տալիս է դաշնակցության, անկախ նրանից ում անունն է տպված իր քվեաթերթիկում։ Չծախված քվեով բազմակուսակցական խորհրդարանն արդեն հաղթանակ է, բոլորիս հաղթանակը։ Դնենք նոր սկիզբ, հանուն արդար Հայաստանի։